հավելության էր հասել Շիրակի նկատմամբ 2-0 հաշվով, ինչպես նաև կրկին առաջնությունում 1-1 հաշվով էր ավարտել Ալաշկերտի հետ խաղը, գրում են Նոան Պետրոս Ավետիսյան, շրջվեց Արվասում հետ Իգոր Գոնչար, շատ լավ է նկատում Կարաբալյոյին, Խոսե Կարաբալյո, փոխանցում եւ չի հաջողվում եզրափակել այս գրոհը, կրկին Իգոր Գոնչար, փոխանցում տուգանային նրա պարագային, Իգոր Գոնչարը ունի տարբերակ, կիսաեզրով շարժվեց Արտյոմ Ավանեսյանը, Յաննու Տատարկովը չկարողացան խլել գնդակը, Ավետիսյան շրջվում է, Ավետիսյանը ունի տարբերակ փոխանցելու, Միխայիլ Կովալենկո եւ փրկում է Ստանիսլավ Բուչնևը, եւ ինչ է այստեղ, այստեղ սիմուլյացիայի համար դեղին քարտ Միխայիլ Կովալենկոին, անջեց եւ նկատեց, որ Գոնչարը թողել է իր դիրքն ու առանց հսկողության է մնացել Կովալենկոն, այո, Կովալենկոյի համար եւ արդեն մոտեցել էր ու կրճատել էր անկյունը, ահա Բուշնևը այստեղ շատ լավ գործեց, իսկ այստեղ մի փոխանցումը փոխանցում է Ազարով, Էրվից արվածում է Ազարովը, այսօր նաեւ այսպիսի տեղաշարժ կա, Արտյոմ Ավանեսյան կատարածություն Փյունիկի առջև, արվածում է Ավանեսյանը, հերվածել իմ Նոայի պատասխանը, Անանա Ջիասի մտավ տուգանային հրապարակ, որոշեց հարվածել եւ անկյունային իրավունք է վաստակում, Նոան հստակ երևաց Փյունիկի եւս մեկ մտահղացում, թե ինչպես զարգացնել գրոհները, այդ կապված առաջին կեսում մի շարք քննարկումներ ունեցանք եւ ի վերջո կարծես հետևյալ տարբերակն է, հիմա կրկին գեղեցիկ խաղով է աչքի գնում Ավետիսյանը, Օլիվերը հարվածում է Հերվիցես, փոխանցում, այս փոխանցումները որևէ կերպ չեն ավարտի, Բուդնիկ աչից միանում է Տատարկովը եւ Ավետիսյանին մեկ հպումով եւ պահում է գնդակը Նոան, շատ արագ կողմնորոշվեց, հիմա հերհար հարվի փոքր ընկել են Փյունիկի ֆուտբոլիստները, իսկ Նոան շատ ավելի արագ է անում ամեն ինչ, խլումներ իրականացրեց եւ փոխանցում առաջ Օլեկ Կոժուշկո, սխալվում է Վալերիո Վիմերկատին, Օլեկ Կոժուշկո եւ նպատակին չհասավ եւ Փյունիկի հակագրողը Հարությունյան, Վիմերկատին Ազարովը ում է սպասում, այստեղ աչից ունի տարբերակ, Հերվից արված եւս մեկ արված կարող է լինել եւ չի, երկրորդ տեմպով շարունակել եւ եզրափակել գրոհը չկարողացավ Նոան, Ավետիսյանն է արվածում եւ Ստանիսլավ Բուչնևը մա դիտարկում է տարբերակները, Հերվից արված Տատարկը Հովանիսյանը եւ սա շանս է Փյունիկի համար, Հերվից արված դարպասացող օգնության ասավ Նոային, հրավելություն Հովանես Հարությունյան, կարող է փոխանցել ցախ, արվածում է ուղի գրոհ ձեռնարկում, հաղթեց երկրորդ հարկում Նոայի խաղացողը եւ կրկի Բուշնևն է փրկում, ցումը հերացվեց գնդակը, Վլադիմիր Ազարովը հետ եկած գնդակին տիրեց Հերվից, Պավել Կիրիենկո նկատեց Կովալենկոին, Կովալենկոն արագացում չէր սկսել, բայց պահեց գնդակը Ազարով, գոլ Վլադիմիր Ազարով, Նոայի լավագույն ռմբարկուն ավելացված 5-րդ րոպեին դառնում է գոլի հեղինակ, 1-0, ատեսեք Կովալենկոն թվաց թե չի հասնելու գնդակին, պահեց կրնկով, փոխանցեց եւ Ազարովը վերջին վարկյանին երևի թե խաղի դառնում է գոլի հեղինակ, չհասցրին փակել Ազարովի հարվածի ճանապարհը, եւս մեկ անգամ տեսնենք այստեղ արժանին մատուցենք Կովալենկոին եւ իհարկե Ազարովը սայթակեց այնտեղ, սայթակեց հենակետային դրամա սալուն եւ չկարողացավ փակել Ազարովի հարվածի ճանապարհը, այստեղից ավելի լավ կերպա, տեսեք սալուն ցանկանում է մոտենալ, բայց սայթակում է ու հետո արդեն չի հասցնում, 1-0 եւ Նոան անում է